Բարեկա Աստծո ժողովուրդը լավ եք շատ լավ եք դարձյալ պաստարը դրենք եթե կարողանանք վերջացնենք այսօր մի թեթև հիշեցնեմ դարձյալ մենք ինչ ենք խոսել սրանից առաջ խոսել էինք որ մենք Աստծո կողմից ստեղծված ենք երեք բնությամբ հոգի շունչ եւ մարմին եւ երբ որ մարդը մահանում է մարմինն է մահանում ինքը մարդը չի մեռնում մարդը հավիտենական հոգի է անձնավորություն է երբ որ մեռնում է մարմինն է մեռնում ու երբ որ մարմինը մեռնում է դնում են գերեզմանի մեջ Սա գերեզմանն է խորհրդանշում գերեզման եւ հոգին ու ինքնագիտակցությունը իջնում են անդրշիրիմյան աշխարհը շեոլը հադեսը դժողքը այստեղ մինչև Քրիստոսի հարություն առնելը գնում էին այստեղ բոլորը մահից հետո գրված է արդարների գայանը մինչև Քրիստոսի հարությունը այժմ դադարք է երբ Քրիստոս հարություն արավ մերելներից եւ գնաց երկինք Աստծո աջ կողմը նստավ խավությունը գդարվեց բայց ելնելուց առաջ ինքը իջավ վարի կողմերը ասեցինք որովհետեւ այստեղ եղած հոգիները փոխադրի երրորդ երկինքը որտեղ արդեն խավությունը եղավ հիմա հավատացյալները երբ որ մահանում են իրենք մարմինը դնում են գերեզմանը ինքը այստեղ չի գնում գնում է երրորդ երկինքը կամ դրախտը այստեղ գրված է դրախտ Քրիստոսի հարությունից հետո հավաքվում ենք այնտեղ Ձեզանից առաջ ես որ գնամ այնտեղ եմ գնալու հետո իմ հետևիցս որ գաք դուք եկեք այնտեղ այդպես ուրեմն տեսանք իսկ անավատների ինքնագիտակցությունը հոգին իջնում է այստեղ մեղավորների հոգիների գայանը մինչև դադաստանի օրը սրանք պիտի մնան Քրիստոսի հազարամյա թագավորությունից հետո պիտի բարձրանան ջերմագաթորի արջևը պիտի դատվեն այնտեղ ոչ թե նայելու համար որ իրենք պիտի փրկվեն թե պիտի գործվեն այստեղ բոլոր հավաքվածները արդեն դադարեցված են նրանց պատիժի չափը պիտի որոշվի հետո պիտի իջնեն ձգումով այրվող լիճը որոշ բաներ խոսել էինք ելի տեսնենք ինչ կարող ենք խոսել անդունդի գուբը ուրեմն մենք խոսեցինք այս երկու դեղերի մասին անդունդի գուբը այնտեղ թերթիկները որ բերել էի դուրսը գարտացիք Սեբիրյան դրիլսայդի մասին չգարտացիք Okay անդունդի գուբը մուտքն է ինքը ստորգետնյա փոսի անհադակ փոսի այս խորությունը այստեղ մոտավորապես 4000 մայլ հեռավորություն է եթե օտոյով ճամփորդես մինչև երկրագնդի կենտրոնը 4000 մայլ է քանի օրում կհասնես անդունդի գուբը այն պետք է լինի ավելի խորը անդունդի գուբը այն դեղն է որ դևերը խնդրեցին Հիսուսին չղարգել իրենց այնտեղ ժամանակից առաջ հիմա մի քանի բաներ ձեզի խոսեմ դևերի եւ հրեշտակների մասին
որտեղ շատերի մոտ հստակ տեսություն չկա, շփոթություն կա, դևերը, հրեշտակները խառնում են իրար։ Եվ մի օր չգիտեմ որից էր իմացել, մեկը ասաց, որ կաթոլիկ վարդապետները ժողովի ժամանակ վիճաբանում էին, թե գնդասեղի գլխի վրա քանի հատ հրեշտակ կդեղավորվի։ Այդ աստիճան անմտություն էլ չեմ պատկերացնում ես։ Հրեշտակները հոգեղեն մարմին ունեն։ Նրանք հոգևոր մարդիկ են։ Եթե մենք կարդանք Դերոջի հրեշտակը գիրքը, այնտեղ ես բացատրել եմ։ Հրեշտակները հոգեղեն մարմին ունեն իրենք։ Որտեղ բոլոր գիտակից էակները գաղաբարված են Աստծո գերբարանքով։ Աստված գերբարանք ունի, հոգեղեն գերբարանք ունի Աստված։ Ինչու համար ասեց, որ իր բատկերի եւ իր նմանությամբ ես մարդ անենք։ Մենք Աստծո բատկերի գերբարանքով ենք ստեղծված։ Արտաքինից էլ, ներքինից էլ։ Բոլոր էակները, բանական էակները իրենք հոգեղեն մարմին ունեն, հրեշտակները մարմին ունեն, երբ որ նրանք մարդկանց հայտնվում էին, ինչպես էին հայտնվում, մարդու նման, չէ՞։ Երբ որ Աստված մարդուն պիտի հայտնվեր, ինչպես պիտի հայտնվեր, մարդու նման։ Հիսուս ինչպես եկավ, մարդու գերբարանքով, մարմին արավ։ Եվ հրեշտակները ուդում են։ Եկավադում։ Հրեշտակները ուդում են, նրանք Սաղմոս 78-25-ի մեջ գրված է, որ հրեշտակները մարդիկ հրեշտակների հացը գերան։ Անաբադի մեջ մարդիկ հրեշտակների հացը գերան։ Ուրեմն հրեշտակները մի բան կա, որ ուդում են։ Մենք կարդում ենք, ես ավելի լավ է կարդամ, Ծննդոց 19 գլուխի մեջը, Ծննդոց 19, երբ որ Աբրահամի եկան երեք հրեշտակներ եւ մեկը դերն էր, եւ Աբրահամ նրանց խնջույք սարքեց եւ գերան։ Այստեղ 28 համարի մեջ, գլխի մեջ գրված է 9 համարը։ Ինքը զարինդակ անոնց կով գայնեցավ ու անոնք գերան։ Հետո երկու հրեշտակները այստեղ գրված է եւ այն մարդիկը անգե ելան ու դեպի Սոդոմ գնացին։ Երեքով էին եկել, դերը մնաց այնտեղ Աբրահամի հետ, երկուսը, այն երկու մարդիկը մարդ է ասում։ Հետո հաջորդ գլուխի մեջ ասում է, որ այն երկու հրեշտակները իրիկուն գոմը Սոդոմ գնացին, Սոդոմ հասան։ Այնտեղ ասեց երկու մարդիկ, այնտեղ ասեց երկու հրեշտակները։ Ուրեմն հրեշտակները հոգեղեն մարմին ունեն իրենք։ Հոգեղեն մարդիկ են, երկնային մարդիկ են սրանք։ Զորավոր են, ամմահ են, կարող են գերբարանափոխվել իրենք։ Գրագի բոց կարող են դառնալ։ Եթե մեզի անբնական է թվում այս բաները, մի օր մենք ագրանադես պիտի լինենք։ Հիմա մնում է, որ մենք հավատքով ընդունենք, այո ասենք այդ բաներին, որովհետեւ վերջի չամանչենք։ Եվ եկան Սոդոմ Գոմոր, ինչ եղավ, Հովդը Սոդոմի դուրը նստած էր, դեսա մարդիկ են գալիս, ստիպեց, որ իրեն դունը գան։ Սովորություն կար, որ եկվորներին, եթե անցնում էին ճանապարհորդ են եւ այլն, իրենց տանը պետք է իրենց ոտքերը լվային, հանգստանային, ուդեին, հետո ճանապարհը շարունակեին։ Բռնադատեց, որ անպայման իմ դունս մտեք Հովդը, եւ նրանք մտան իրեն դունը։ Եվ շատ բռնադատեց սանոնք ու անոր դարձան եւ անոր դունը մտան ու անոնց խնջույք հրավ ու բաղարջ եփեց ու գերան։
Տեսնում եք, հրեշտակները չէին ուդում են։ Այո։ Եթե մենք երկինք գնանք պիտի ուդենք, այո, այնտեղ ուդել գա։ Այնտեղ շոշափելի կյանք է։ Այնտեղ եթերային կյանք չէ։ Բոլոր կյանքը հոգեղեն աշխարհի կյանքը շոշափելի կյանք է։ Եբրայեցիս 13-րդ գլխի 2 համարի մեջ տեսակ ինչ է գրված։ Պողոս առաքյալն է գրում Եբրայեցիս 10-րդ գլուխ 13-րդ գլուխը եւ 2 համարը, երկրորդ համարը գրված է որ հյուրասիրությունը մի մորնակ։ Հյուրասիրությունը մի մորնակ, վասնզի անով ոմանք հրեշտակներ ընդունեցին չգիտնալով։ Ովքեր որ նրանց ստիպում էր որպես ճամփորդներ, որպես սովորական մարդեր հրավիրում նրանց, չգիտեր որ նրանք հրեշտակ են։ Այսօր եթե մենք էլ ընդունենք դենց մարդկանց, չգիտենք կարող է հրեշտակ լինեն եւ մենք չիմանանք։ Ուրեմն ասում է հյուրասիրությունը մի մորնակ։ Այդպես մի արագ պատմություն էլ գա, բայց ժամանակը չեմ ուզում դրամատրել։ Ուրեմն տեսանք հրեշտակների ծառայությունը այստեղ դերոջ հրեշտակ ոչ ով է սադանան գրքի մեջից գրություն մգա մեջ բերելու այստեղ հրեշտակների մասին, բայց չեմ ուզում ժամանակս տրամադրեմ։ Նրանց ծառայությունը շատ բազմազան է հրեշտակների, ամենուրեք։ Ուրեմն հրեշտակները մարմին ունեն, բայց դևերը մարմին չունեն, անմարմին են դրանք։ Նրանք մի ժամանակ մարմին ունեցել են, բայց մարմինները գործրել են իրանց։ Վերջում ես դարձյալ կխոսեմ այդ մասին։ Ուրեմն անդունդի գուբը այն դեղն էր, որ դևերը խնդրեցին Հիսուսին չղարգել իրենց այնտեղ ժամանակից առաջ, ուրեմն իրանք ժամանակ է դրված իրենց վրա։ Այստեղ Մատթեոս 8-րդ գլուխ 29 համարի մեջ գրված է այն դեպքը, որտեղ որ մարդը դիվահարը գերեզմանների մեջ էր շղթա եղավ եւ այլն եւ հարցրեց անունը ինչի ասեց լեգիոն։ Լեգիոնը 5000-ից 6000 ռոմեական գաստրության այն ժամանակվա զինվորների մի գունդ էր։ Ուրեմն այդքան անմարմին հոգիները մտել էին մի մարդու մեջ։ Երբ որ տեսան Հիսուսին, բղավեցին, աղաղակեցին, ադենեն առաջ մեզ դանջելու համար հոս եկար Հիսուս, որդի Աստծո։ Ուրեմն իրենք գիտեն, որ դադարեցված են, ժամանակ կա, սահմանված է իրենց ժամանակ, այդ ժամանակը որ լրանա, իրենք պիտի գնան անդունդը եւ այնտեղ պիտի դանջվեն իրենք։ Նույնը Մարգոս Ավետարանի 5-րդ գլուխ 10 համարի մեջ գրված է. Գաղաչեին անոր որ զիրենք այն երգրեն դուրս չղրգե։ Ուրեմն այն երգրեն դուրս չղրգե, ոչ թե երգինք ղրգե, այն երգերի դագը, անդունդը աղաչում էին, որ իրենց այդ երգերի դագը չղրգի։ Իսկ Ղուկաս Ավետարանի չգրում է եւ գաղաչեին անոր որ անդունդը երթալու հրաման չնե իրենց։ Անդունդը երթալու այստեղ
ուրեմն դևերի բնակարանն է սա այստեղ, ի վերջո այստեղ պիտի գնային, բոլորը դադարդության դակ են այստեղ գնալու։ Մի մասը այստեղ է, մի մասը դուրսն են եւ ազատ գործում են։ Հիմա մենք այն դպավորությունը չստանանք անպայման, որ երբ որ մարդը դիվահար է, խելքը գործնում է, այսինքն աննորմալ բաներ է անում, ոչ։ Այսօր նրանք, որ Հիսուսին չեն հավատում, Քրիստոսի հոգին չունեն, անօրենության հոգին ունեն իրենց մեջը, անհավատության հոգին։ Այդ մարդիկը կարող են շատ հանգիստ, խելացի, արերևույթ, գուլուրական, ազնվական մարդիկ կարող են լինել, բայց դևերի հսկողության դակ է։ Բոլոր աշխարհ չարի մեջ է, գրված է, չէ՞։ Հովանու ավետարանն է գրում, բոլոր աշխարհ չարի մեջ է։ Ուրեմն դրանցից միայն ազատվելու միակ ելքը Քրիստոսին հավատալ է։ Այն որ Քրիստոսին կհավատա, կազատագրվի սատանայի ձեռքից եւ չարի իշխանությունից աշխարհից կփոխադրվի երկինքի արքայությանը։ Ուրեմն տեսանք տարբերությունը, նրանք հրեշտակները մարմին ունեն, եւ ուդում են, եւ անմահ են, զորավոր են, եւ դևերը մարմին չունեն։ Նրանք փափակում են անպայման մարմնի մեջ լինել։ Մարմին են փնտրում։ Եվ Հիսուսին ասին, եթե մեզ պիտի անես, հրաման դուր խոզերի մեջ մտնենք։ Ճիշտ նույն օրինակը ասեց Հիսուս, որ երբ բիրցողքի մարդուց դուրս է գալիս, անջուր դեղեր է ման գալիս եւ հանգստություն չի գտնում, հետո ասում է, որ դառնամ իմ դունս ուրգե ելա, գալիս է, տեսնում է, որ հարթարված, մաքրված եւ գնում է եւ իրենից ավելի չար, ուրեմն նրանց մեջ տարբերություն էլ կա, քիչ չար, շատ չար, 7 հատել է առնում, գալիս բնակվում է այդ մարդու մեջը եւ նրա վերջը առաջինից կեշ եղավ ասում է։ Ուրեմն այսպես որոշ չափով ուզեցի այդքանը դեղյակ պահել, քանի որ մարդիկ երբեմն գաղափար չունեն, դևը ինչ է, հրեշտակը ինչ է։ Ուրեմն մենք արդեն գիտենք, մենք զանազանում ենք։ Անդունդի գուբը այն պետք է լինի ավելի խորը, քան դրախտը եւ դժոխքը։ Անդունդի գուբը պետք է լինի ավելի խոր, քան դրախտը եւ դժոխքը։ Սրանց մասին խոսել ենք արդեն։ Ուրեմն այս մասը ավելի խորն է։ Անդունդի այս մեծ անդունդի գուբը մուտքն է անհատակ փոսի։ Անցյալ անգամ ասել էի, որ abuse կամ abyss հունարենը բնագիրը այդպես է, abuse-ին կամ abyss է, որտեղ որ դևերը եւ սատանան վերջը պիտի բանդարգվեն այնտեղ։ Մի համար գարտամ, որտեղ որ սատանայի մասին է գրված, Եսայի մարգարեն է գրում 14-րդ գլխի մեջը, այնտեղ ասում է, որ 12 համարը ով արդվան ծակող արուսյակ, ինչպես երկինք են ինգար, ու մինչև գետին գործանեցար, դու որ ազգերը նգուն գնեիր, անում է, մինչև հիմա էլ նգուն է անում ազգերին, դու սրդիտ մեջ ըսած էիր, երկինք ելեմ, ու իմ ատորս աստծո աստղերեն վեր բարձասնեմ, ու ժողովքի լերը հյուսիսի քովերը բնագիմ, ամբերու բարձրություններու վրա ելեմ, բարձրալին նմանվեմ, աստծո հետ հավասար լինելու փափակը արտնացավ մեջը, բայց աստծո խոսքը ասում է, բայց ահա դժոխ կգիչնես, գուբի խորունք տեղերը, ահա դժոխ կգիչնես,
Գուբին խորունգ տեղերը ասած է այստեղ է։ Գուբի խորունգ տեղերը Անդունդի գուբը այն դեղն է, որտեղ դևերն են բանդարգվում, մինչև այն օրը, որ դատվելով նետվեն գրագի լիճը, որտեղ մնալու են Հավիդյան իրենց տիրոջը Սատանայի հետ միասին։ Ի վերջո, պիտի դատվեն եւ պիտի իջնեն անդունդի գուբը Սատանայի հետ միասին Հավիդյանը Սավիդենից պիտի մնա այնտեղ։ Գուբի ձախ կողմը Դարդարոսն է, այստեղ։ Գուբի ձախ կողմը Դարդարոսն է։ Աբստամբ հրեշտակների բանդը։ Դարդարոս բառը Սուրբ Գրքի մեջ մեկ անգամ ենք հանդիպում։ Պետրոս Արաքյալն է իր երկրորդ նամակի մեջ գրում, երկրորդ գլուխ եւ 4 համարի մեջը։ Եվ ասում է եղանչած հրեշտակների բանդն է։ Գարտամ այդտեղը ձեզի Վասնզի եթե Աստված մեղ կործող հրեշտակներուն չխնայեց մեղ կործող հրեշտակները մեղք են գործում բա մենք գիտեինք որ նրանք սպիտակ աղավնին մաքուր սուրբ այսպես բայց չէ նրանցից որոշ մասը մեղանչեցին աբստամբեցին նրանց գլխավորը Սատանա դարձավ Տեսեք մի համար գարտամ Հոբի գրքից ինչ է ասում դրա մասին Միթե մարդը աստուծմե արտար գլա մարդը իր արարիչեն մաքուր գլա չլար Ահա անիգա իր ձարաներուն չի հավատար ու իր հրեշտակներուն վրա էլ բագասություն կգտնե հրեշտակներն էլ բագասավոր են նրանք էլ ազատ կամք ունեն հնազանդվելու կամ չհնազանդվելու եւ տեսանք հրեշտակների երրորդ մասը Սատանայի հետ աբստամբեցին եւ հերացան Եթե Աստված մեղ կործող հրեշտակներուն չխնայեց, ապա խավարի գաբերով Դարդարոսը ձգեց, Դադաստանի բայել դվավ, ու առաջվան աշխարհին ալ չխնայեց, միայն թե նոյ 8-րդ անձը արտարության քարոզիչը բահեց, երբ ջրեղեղը ամբարիչներուն աշխարհի վրա բերավ։ Ուրեմն մեկ անգամ հիշվեց Պետրոս Արաքյալի թղթի մեջ մեղանչած հրեշտակները Դարդարոսի մեջը Դարդարոսը ըստ հույն դիցաբանության մեջ հիշված մի բան է Դարդարոսը Հունարեն գրված է Դարդարոս կամ Դարդարու է գրված դիցաբանություն Ես World Book կա կամ Բրիտանիկայի մեջ էլ գա գրված եթե այդտեղից կարդացի այսպես է գրված այնտեղ Դարդարոսը երկրի տակ մութ տեղեր հավատում էին անցյալի հույները, դիցաբանության հետևողները, ըստ Հոմերոսի լիրիկագանը,
այն էր խորը հադեսում, այստեղ խորը հադեսում, ինչպես երգիրն էր երկնքից բարձր, այնպես հերու էր այստեղ եւ գրված է որ եթե քարը այստեղ շփրտեն այստեղ 9 օր կգնա մինչև հադագը հասնի 4000 մայլ Գրագի գետը այն գոչվում է Պլիգեդոն Դառնում էր Դարդարոսի շուրջը Գրագի գետը Զևսը Աբստամբ հսկաներին դրեց Դարդարոսի մեջ բանդարգեց Դարդարոսի մեջ Աբստամբ հսկաներին Դարդարոսը բաժի վայր էր որտեղ մեղավոր հանցագործներին բանդարգում էր եւ դա Հադեսի մեկ մասն էր այն համեմատվում է քրիստոնյաների դժոխքի հետ ինչ որ մենք հիմա դժոխքի մասին խոսում ենք համեմատվում է դրա հետ Զևսը աստվածների թագավորն էր եւ գերագույնը իշխող մարդու վրա հույն դիցաբանությամբ նա ձակումով երկնքի աստվածն էր այն ժամանակ հույները մեծարում էին նրան որպես միակ աստվածը որ պատկանում էր իրեն ընդհանուր տիեզերքը նրանք համեմատում էին Զևսին արդարության հետ հույները հավատում էին Զևսը պատժում էր չարերին եւ բարգեւադրում բարիներին Զևսը նույն զորությունը ուներ ինչ որ Ջուպիտերը հռոմեացիների համար Զևսը որդին էր անverջ ժամանակների որը ինքը պատկանում էր mythology դիցաբանական ցեղին որը գոչվում է հսկաներ ուրեմն Զևսը հսկաների շարքին էր պատկանում Հսկաների բادرազմում հաղթելով Զևսը գրավում է Քրոնոսի դեղը եւ թագավորում է Օլիմպոս լեռից Նա ուներ ընտանիք 12 մեծ աստվածներ եւ աստվածուհիներ որ գոչվում էին օլիմպիականներ Զևսի եղբայրները որոնք աստվածներ էին Հադեսը եւ Պոսեյդոնը Հադեսը իշխում էր երկրի դագը դժոխքի մեջ իսկ Պոսեյդոնը գարավարում էր ծովերին ուրեմն դեռ շատ կա գրված ես այսքանը հիշելու համար գրեցի ուրեմն այսպիսի բաները գրողները առանց հիմքի չեն պետք է որ ինչ որ հիմք ունենան որովհետեւ այդ բաները իրենք գրեն եւ Սա մեզի դանում է ծննդոց 6-րդ գլուխը, որտեղ որ հսկաների մասին կա այնտեղ գրված։ Եվ Աստծո որդիները այնտեղ գրված է Աստծո որդիներ, հրեշտակների մասին է խոսքը։ Հրեշտակները իրենք աբստամբեցին եւ վարիչան, որովհետեւ հարաբերվեն մարդուց աղջիկների հետ։ Հսկաների պատմությունից հավանաբար սրանք Հոմերոսը կամ չգիտեմ ով ինգդագարանից որտեղ ուրիշ հիմք չկա, որի վրա կարողանան կառուցել այդ բոլորը։ Ինչպես որ օրինակի համար ասենք հիմա իսլամների Ղուրանն էլ հնգամադյանից վերցրած օրենքներ, բաներ, ամեն այդտեղից առնված բաներ են եւ մարդկային ավելացրած բաներ էլ կան այնտեղ շատ։ Նույնը ինչպես Պետրոս Արաքյալը, նույն ձևով էլ Հուդա Արաքյալն է գրում դրանց մասին։ Նրանք սատանայի հրեշտակները չեն, որոնք այժմ ազատ են։ Սատանայի հրեշտակները սատանայի հետ ազատ գործում են հիմա։
Ես չեմ ասում, բայց ասողներ կան իրենց UFO-ներով դառնում են այս աշխարհի եւ կոնտրոլ են անում։ Այդպես մեծ մասամբ ընդունողներ կան։ Ուրեմն սատանայի հրեշտակները գործում են ամեն ուրեք, ինչպես Եփեսացիս թղթի մեջ է գրված, այս օդի իշխանության իշխանը գարավարում են, կոնտրոլ են անում բոլոր աշխարհը։ Բայց այս դարդարոսի մեջ եղածները բանդարգված են այնտեղ Դադաստանի մեծ օրվան բայելու համար, այստեղ Դադաստանի մեծ օրվա համար։ Դարդարոսի մեջ են փակված եւ երբ որ ժամանակը գա 1000 տարի հետո սրանք դուրս պիտի գան, այստեղ Աստծո որդիները գրված է Ծննդոց 6-րդ գլուխ 1-8 համարը։ Ուրեմն Աստված ջրեղեղով գործանեց, Նոյի ժամանակ էր դա։ Ջրեղեղով գործանեց եւ այդ հրեշտակները բախվեցին դարդարոսի մեջը։ Իսկ այն ժամանակվա մարդիկ մարմինները գործերին դարձան իրենք դևեր։ Դրա համար ասում ենք դևերը մի ժամանակ մարմին են ունեցել, բայց կորցրել են իրենց մարմինը։ Հիմա մարմին են փնտրում։ Առանց մարմնի անհանգիստ են իրենք։ Ուրեմն երբ որ ժամանակ գա, սրանք դուրս պիտի գան, ստե սլակներով դված է, այնտեղ դատվելու են եւ պիտի իջնեն ձծուպով այրվող գրագի լիճը։ Վերջի դեղը։ Ուրիշ մի նյութ կա սրա հետ կապված Դարձյալ Պետրոս Արաքյալն է գրում 3-րդ գլուխ 18-20 համարների մեջ է շատ սխալ ըմբռնողություն կա դրա այդ նյութի մասին։ Ես ցեզի գարտամ այնտեղ այս բոլորը, որ ես ասում եմ, իմ գրքերի մեջ չկա, եթե ուշադիր գարտակ կտեսնեք։ Առաջին թուղթ Պետրոսի մեջ գրված է եւ 3-րդ գլուխն է։ Առաջին Պետրոս 3-րդ գլուխ եւ 18 համարը։ Վասնզի Քրիստոսալ մեղքի համար մեկ անգամ չարչարվեցավ արդարը անարդարներուն վրա, որբեսի մեզ Աստծո մոդեցնե, որտեբետ մերավ մարմնով, բայց կենթանի եղավ օքիով, այսինքն Սուրբ օքիով, որով, այսինքն այդ հոգիով, բանդի մեջ եղած հոգիներուն ալ գնաց ու քարոզեց, որոնք Ադեմը աբստամբ էին, երբ Աստծո երկայնությունը գահամբեր էր անոնց Նոյի օրերը, երբ տաբանը գշինվեր, որու մեջ քիչ անձեր, այսինքն 8 հոգի ջուրերեն ապրեցան։ Ուրեմն այս հիմակվա մեր գարտացածը եւ դրանից առաջվա գարտացածը շատ սերտ կապ ունեն իրար հետ։ Հիմա ես Դարդարոսի մեջ եղածը գարտամ, քանի որ Աստված մեղ գործող հրեշտակներին չխնայեց, այլ խավարի գաբերով Դարդարոսը գծեց, բայել դվավ Դադաստանի օրվան համար։ Ու առաջվա աշխարհին ալ չխնայեց, միայն Նոյին արդարության քարոզիչին բայեց, երբ ջրեղեղն ամբարիշների աշխարհի վրա բերեց։ Գարտանք դարձյալ Հակոբոս Արաքյալի եղբայր Հուդա Արաքյալի թղթից 6-7 համարները եւ այն հրեշտակները, որոնք իրենց իշխանությունը չբահեցին, այլ իրենց բնակության վայրը թողեցին, մաշտնջենավոր խավարի մեջ բայեց Դադաստանի մեծ օրվա համար, էլի այստեղ Դարդարոսի մեջ է։ Այն հրեշտակները, որոնք իրենց իշխանությունը չբահեցին,
մի իշխանություն էր դրված նրանց այդ հրեշտակներին, այդ իշխանությունը չբահեցին, իրենց բնակության վայրը թողեցին, որտեղ որ իրենք դրված էին, թողեցին, ուր գնացին, իջան երկրի վրա։ Եթե գարտանք Սննդոց 6-րդ գլուխը, եւ այն օրը Աստծո որդիները որ հրեշտակներն են։ Դարաստանի մեծ օրվան համար, ինչպես Սոդոմ Գոմորը եւ նրանց շրջապատում եղած քաղաքները, որոնք սրանց նման բորնգեցան ընկերների մարմինի յետևից գնալով, մեզ համար օրինակ են հավիտենական գրագի դատաբարդություն ընդունելով։ Այստեղ մենք բնաբանի մեջ տեսանք մի քանի բաներ, մեղ գործող հրեշտակ, որոնք բանդարգված են Դարդարոսի մեջ, հետո ջրեղեղը եղավ, հետո իրենց իշխանությունը չբաղող հրեշտակները, որոնք իրենց բնակությունը թողեցին, նրանց իշխանություն էր դրված, դրանից հրաժարվեցին, եւ որտեղ որ ապրում էին, թողեցին հերացան, եկան երկրի վրա, եւ ինչպես Սոդոմ Գոմորը եւ նրանց շրջակայքում եղած քաղաքներն այս հրեշտակների պես մեղ գործեցին, որպես օրինակ մեր առջև են, վերջում հավիտենական գրագի դատաբարդությունը պետք է ընդունեն։ Այս հրեշտակները բախված են վերջին դատաստանին, եւ երբ Աթորի առջև գան մեղավորները, սրանք էլ այն ժամանակ պիտի դատվեն։ Ուրեմն ովքեր են այս հրեշտակները, որոնք մեղ գործեցին, ինչպես ասեցինք, սրանք սատանայի հրեշտակները չեն, որտեղ սատանան եւ իր հրեշտակները ազատ են եւ թափառում են ամենուրեք։ Միայն Աստծո առջև չեն կարող գնալ, բայց օդի մեջ են, այսինքն օդի եւ երկրի վրա։ Բայց այն մյուսների համար Աստծո խոսքն ասում է, որ բանդարգված են եւ բանդարգության դեղը դժողքը չէ, այլ Դարդարոսն է։ Դարդարոսը գետնի տակ առանձին մի բաժին է, ուր նրանք բանդարգված են եւ սպասում են դատաստանի օրվան։ Ինչ էր նրանց մեղքը։ Սրանց մեղքը անբնական բորնգություններ, այսինքն հրեշտակների հարաբերությունը ուրիշ բնության էակների, մարդկանց աղջիկների հետ։ Ինչպես այստեղ ասվեց, իրենց ընկերների մարմինների յետևից գնացին, Սոդոմ Գոմորի եւ դրանց շրջապատում եղած քաղաքները։ Մենք գիտենք, թե սոդոմական մեղքը որն է։ Ճիշտ Հիսուս Քրիստոսի երկրորդ աշխարհ գալուց առաջ տեսնում ենք, որ Սոդոմ Գոմոր է եղել աշխարհը։ Իսկ երբ կատարվեց այդ հրեշտակների մեղքը, Սուրբ Գիրքը ասում է, որ այն եղավ Նոյի ժամանակ։ Եվ Աստված ջրեղեղով գործանեց այդ ժամանակվա մարդկանց եւ այս մեղքը գործող հրեշտակներին Դարդարոսի մեջ բանդարգեց խավարի գաբերով։ Ուրեմն Պետրոս առաքյալի եւ Հուդա առաքյալի երկուսի գրությունն էլ այս է, որովհետեւ վերջին դատաստանի օրը նրանց դադի։ Իսկ այդ ժամանակվա մարդիկ իրենց մարմինները գործերին եւ իրենք դարձան անմարմին դևեր։ Հիմա մյուսը, որ գարտացի ես, բանդի մեջ եղած հոգիները, բանդը այս է, Դարդարոսը այստեղ, բանդի մեջ եղած հոգիները։ Հիմա ասում եմ, որ ես նոր էի ապաշխարած, մեր դարիքոտ եղբայրը գար, հարցրի իրեն, որ Հիսուս բանդը գնաց եւ այլն, եւ եկեղեցիները մեծ մասամբ ընդունում են եւ ինչպես են ընդունում։ Հիսուս բանդը գնաց, նրանք էլ ընդունում են, որ
վեր գնալուց առաջ երկրի վարի կողմերը իջավ այստեղ։ Հիսուս այստեղ իջավ, բայց ուր գնալն է դարբերությունը, սխալությունը այդտեղ է։ Նրանք ասում են, որ գնաց այնտեղ, դժոխք կգնաց մեղավոր հոգիներին, որպեսզի իր հաղթանակը հռչակե։ Անիմաստ բան։ Հիսուս իր հաղթանակը պիտի գնա այնտեղ, գործված հոգիներին իր հաղթանակը հռչակե։ Մեր մեծ եղբորը ասացի, որ գնաց այնտեղ ասի, ինչ է բան, չգիտեի ես շատ այդ այն ժամանակ, նոր էի ապաշխարել, ասեց գնաց այնտեղ իր հաղթանակը հռչակեց։ Եվ առաքելական եկեղեցին էլ այդպես է ընդունում, եւ շատ եկեղեցիներ, շատերը այդ բացատրությունը ունեն։ Բայց Հիսուս չիջավ այստեղ, որ գնա իր հաղթանակը այստեղ բացմի, ուրիշտեղ բացմի։ Հիսուս իջավ այստեղ, դրախտը իջավ, արդարների գայանը մինչև Քրիստոսի հարություն առնելը։ Ինքը այնտեղ իջավ, որպեսզի զղջացող ավազագին հետո եկող դիմավորի այնտեղ։ Երրորդ օրը հարություն արավ, այստեղ եղած հոգիները հանեց երրորդ երկինքը։ Ինքը գնաց այնտեղ, այստեղ դրախտը գնաց, ոչ թե անդունդը մյուս տեղերը։ Գարտում ենք Պետրոս Արաքյալի գրությունը, վասնզի Քրիստոս ալ մեղքի համար մեկ անգամ չարչարվեցավ, արդարը անարդարներուն համար, որպեսզի մեզ Աստծո մոտեցնե։ Անթեպետ մերով մարմնով, բայց կենդանի է հոգիով, որով բանդի մեջ եղած հոգիներուն ալ գնաց ու քարոզեց, որոնք ադեն մը աբստամփ էին, երբ Աստծո երգանմտությունը գահամբեր անոնց Նոյի օրերը, երբ տաբանը գշինվեր։ Ովքեր էին այս բանդարգված հոգիները։ Հոգի բառը, երբ չունի իր հետ մի ուրիշ որակող բառ, օրինակ ամաքուր հոգի, բիղծ հոգի, կամ մարդու հոգի, միշտ սուրբ կրքի մեջ նշանակում է գերբնական հոգի, այսինքն հրեշտակ։ Ուրեմն այս հոգիները չեն կարող նշանակել մերած մարդու հոգիներ, որ Հիսուս բանդը գնաց նրանց քարոզեց։ Ուրեմն սխալ է այն գաղափարը, որ ոմանք կարծում են, թե Քրիստոս մահից հետո գնաց եւ բանդի մեջ եղող հոգիներին քարոզեց։ Երբ այս հոգիները անհնազանդ դարձան, մենք կարծացինք, որ դա Նոյի օրերը եղավ։ Նոյի օրերը, ոչ թե Քրիստոս երկրի վրա ապրած ժամանակ։ Սա հատուկ ցույց է տալիս նախքան ջրեղեղը երկրի վրա գային գերբնական էակներ, աբստամբ հրեշտակներ։ Ինչպես կարդացինք երկրորդ Պետրոս 2:4 համարների մեջ, վասնզի եթե Աստված մեղ գործող հրեշտակներուն չխնայեց, ապա խավարի գաբերովը դարդարոսը ձգած դադաստանի բայել դվավ ու առաջվան աշխարհին ալ չխնայեց։ Միայն թե Նոյ 8-րդ անձը արտարության քարոզի չբահեց, երբ ջրեղեղը ամբարիշներուն աշխարհին վրա բերավ։ Ծննդոց 6-րդ գլուխը դանը գարտացեք։ Այսպես Նոյի օրերը գային մեղանչած հրեշտակներ, որոնց պատճառով ջրեղեղը եղավ։ Այս հրեշտակները սատանայի հրեշտակները չէին։ Նրանք միշտ հիշվում են սատանայի հետ, բայց այս հրեշտակները բանդարգված են խավարի գաբերով դարդարոսի մեջ, ինչպես Սուդա Արաքյալն էլ է ասում։ Եվ այն հրեշտակները, որոնք իրենց իշխանությունը չբահեցին, ապա իրենց բնակությունը ձգեցին, մշտնջենավոր գաբերով խավարի մեջ բահեց մեծ օրվան դատաստանի համար։ Բացի այդ, այս հրեշտակները ոչ թե դժոխքը բանդարգվեցին, այլ դարդարոսի մեջ։ Այսինքն դժոխքի մեջ չէ, այստեղ չէ, կամ ուրիշ տեղ,
Դարդարոսի մեջ բանդարգվեցին։ Ուրեմն դարբեր են, որը Սանդարամեդի մի այլ բաժինն է, երբ Հիսուս իջավ Սանդարամեդ, մահից հետո մինչև հարություն առնելը նա դարդարոս չգնաց, այլ գնաց դրախտ, Սանդարամեդի այն բաժինը, որտեղ գտնվում է արդարների հոգիները, դուք գիտեք արդեն։ Նրանց այդտեղից ազատելու համար նա գնաց այնտեղ դիմավորելու զղջացող ավազագին եւ ոչ թե գնաց այնտեղ քարոզելու կամ իր հաղթանակը հռչակելու։ Դարձյալ ոչ թե Քրիստոս անձնապես քարոզեց բանդում եղած հոգիներին, այլ նա քարոզեց Սուրբ Հոգիի միջոցով։ Եվ անձը, որ գործածեց Սուրբ Հոգին, Նոյն էր։ Նոյի միջոցով էր, որ Սուրբ Հոգին քարոզեց։ Այն ժամանակվա, Նոյի ժամանակվա ջրեղեղից առաջվա մարդկանց, որի համար Պետրոս առաքյալն ասում է արդարության քարոզիչը։ Ուրեմն բանդի մեջ եղած հոգիների քարոզությունը եղավ ոչ թե բանդարգվելուց հետո, այլ բանդարգվելուց առաջ։ Հետո գնացին բանդ, դարդարոս։ Ուրեմն երբ որ ջրեղեղը դեռ չէր եղել, երկրի վրա էին, ամբարիշտությունը գործում էին, այն ժամանակ Սուրբ Հոգին Նոյի միջոցով քարոզում էր։ Երբ որ խելքի չեկան, ասված զղջաց ստեղծելուն եւ որոշեց ջրեղեղով գործանել։ Ուրեմն բանդ չգնաց այնտեղ քարոզելու բանդ երտալուց հետո, այլ առաջ։ Հետո գնացին բանդ դարդարոս եւ ավետարանը չէր որ նրանց քարոզվեց, որովհետեւ քարոզ բառը չի նշանակում անպայման ավետարան քարոզել, այլ որևէ մի բան։ Նաեւ փաստ է որ ավետարանը չէր որ քարոզվեց նրանց, քանի որ այդ ժամանակ դեռ ավետարանը չկար։ Հիսուս դեռ քավության գործը չէր ավարտել։ Հետևաբար Հիսուս քարոզեց հոգիներին, չի կարող նշանակել, որ անձամբ ինքը գնաց դարդարոս եւ քարոզեց, բայց նա քարոզեց Սուրբ Հոգիով, Նոյի միջոցով, կենթանի եղավ հոգիով, պետք է լինի Սուրբ Հոգիով։ Աբացուցելու համար վերցնենք Եփեսացիներին ուղված Պողոս առաքյալի խոսքը. Եկավ եւ խաղաղություն քարոզեց ձեզի։ Հիսուս եկավ եւ խաղաղություն քարոզեց ձեզի։ Հիսուս անձամբ երբեք Եփեսոս չգնաց, որ քարոզի, այլ Պողոսի միջոցով, որ նրանց հովի ներմոտ 3 տարի։ Դարձյալ որ քարոզվեց, որոնք որ աբստամբ էին Նոյի օրերը, քարոզվեց հատուկ կարգի հոգիներին, որոնք հետո գնացին բանդը։ Հատուկ կարգի ասածը այն հրեշտակներն էին, որոնք գնացին դարդարոս։ Հետո գնացին բանդը եւ ոչ թե հրճագումներ Քրիստոսի հաղթանակի ընդանուր մեղավորներին։ Մանավանդ խղճի շրջան էր այդ ժամանակ եւ շնորհք չկար։ Ուրեմն այդ երկու նյութերը իրար հետ առնչություն ունեին, իրար հետ միասին խոսեցինք։ Այս բաները, եթե ուզում եք, բանդի մեջ եղած հոգիները, ով է Սադարան գրքի 145 էջի վրա է գրված, կարող եք կարդալ, մտածել ձեր կարդացածի վրա։ Անդունդի աջ կողմը գեհենն է, այստեղ անդունդի աջ կողմը գեհենն է, վերջի պատժավայրը, գրագի լեջի գեհեն, վերջին դժոխքը։ Անդունդի աջ կողմը գեհենն է, վերջին դժոխքը, կամ գրագի լիճը, այն պատրաստված է Սատանայի եւ իր հրեշտակների համար։ Մատթեոս 25:14-ի մեջ այդպես է գրված։ Ասված մարդկանց համար դժոխք չի պատրաստել, գեհեն չի պատրաստել։ Այս Սատանայի եւ իր աբստամբ հրեշտակների համար։ Եվ իհարկե բոլոր նրանք, որոնք Սատանայի հետևից կգնան, նույն դեղը պիտի գնան։ Առաջին հոգիները, որ պիտի գնան այնտեղ, Գազանը եւ Սուտ Մարգարեն,
Հայտնություն 19-20-ի մեջ է գրված։ Երբ որ երկրի վրա գա երկրորդ Գալստյան ժամանակ, ազգերի դատաստանը պիտի լինի եւ Արմագեդոնի բادرազմը պիտի լինի եւ այդ ժամանակ ները իր դաշնակից զորքը արած երկնքից եկող Հիսուսի դեմ պիտի աշխատի դեմ գնալ նրան, բայց բռնվելով Գազանը եւ Սուտ Մարգարեն ողջ ծզումբով գրագի լիճի մեջ ցկվեցան երկուսն էլ 1000 տարի հետո Սատանան եւ իր հրեշտակները 1000 տարի պիտի բանդարգվի Սատանան, չէ՞։ Հետո 1000 տարին լրանալուց է դուրս պիտի գա Սատանան արձակված Հայտնություն 27-10 համարները պիտի դատվեն, հետո պիտի գան ծզումբով արած գրագի լիճը։ Հետո դատաստանը ընկած հրեշտակների այս սրանք դարդարոսի մեջ եղած վերջում էլ դրանք պիտի գնան այնտեղ Ջերմագաթորի արչև նաև որոնց անունները գրված չգտնվի գենաց կրքի մեջ գրագի լիճը ձգվեցին որը երկրորդ մահը վերջում բոլոր նրանց որոնց անունները գենաց կրքի մեջ չեն Սրանք մեր ժամանակվա մարդիկ չեն։ Սրանք, որոնք այն մարդիկը, որոնք պիտի արժանանան Քրիստոսի հազարամյա թագավորությունը մտնել։ Եկեղեցին վեր գնաց, եկավ, վերջացած է նրա հաշիվը չկա։ Հազարամյայի ընթացքում ուրիշ կարգի ժողովուրդ են։ Քրիստոսի իշխանության ժամանակ երկաթե գավազանով պիտի հովվի բոլորի վրա։ Եթե նրանք ենթարկվեն, գենաց կրքի մեջ պիտի գրվի դրանց անունները։ Եթե չենթարկվեն, ամենավերջում, երբ որ Սատանան արձակվի մանավանդ, Գոգ Մագոգի բادرազմը պիտի սկսի, պիտի ապստամբեն Քրիստոսի դեմ, դրանց անունները գրքերի մեջ գրված է, եւ գրքերը բացվեցին, եւ գենաց գիրքը բացվեց։ Գենաց կրքի մեջ եղողները պիտի փրկվեն, նրանք են, որոնք հազարամյայի ընթացքում հնազանդվել են Հիսուսին։ Գրագով այրվելուց առաջ նրանք վեր պիտի հափշտակվեն, գան նրանք, որ մեռել են հազարամյայի ընթացքում երկար ապրելով, սրանք պիտի հարություն պիտի առնեն, պիտի փրկվեն հելնեն վերև, հետո երկիրը գրագով պիտի այրվի։ Հինգ դագարանի մեջ եբրայերեն այն հիշված է որպես Տոբետ։ Երեմիա 7-րդ գլուխ 31 համարը, Երեմիա 7-րդ, ու Ենովմի որդվին ձորին մեջ եղող Տոբետի բարձր դեղերը շինեցին, իրենց տղաք ու աղջիկները գրագով այրելու համար, զոր անոնց չհրամայեցի ու միտքեսա չանցավ, ուստի ահորեր մուքան գսե դերը, որ ալ Թոբետ կամ Ենոմի որդուն զոր բիդի չսվի, հավա սպաննության զոր, և Տոբետի մեջ մերելներ բիդի թաղեն, մինչև ալ դեղ չգտնվի։ Ուրեմն, հինգ դագարանի մեջ հիշված է որպես Տոբետ։ Այս Տոբետի մեջը Երուսաղեմի հարավագողմն էր, որտեղ որ այնտեղ Տոբետի մեջ Հիննոմի ձորը բարձր դեղ գար այնտեղ, Հիննոմի ձորի մեջ։ Նոր գդագարանի մեջ հունարեն հիշված է Գեհեն 12 անգամ և 5 անգամ էլ գրագի լիճ։ Երուսաղեմի հարավագողմը գար Հիննոմի ձորը, որի բարձր դեղը գոչվում էր Տոբետ։ Այդ ձորի մեջ մի բարձր դեղ գար, Տոբետ էր գոչվում դա։ Հրյաները այնտեղ իրենց երեխաները զոհում էին մողոք կուրքին։ Մողոք կուրքն էլ մարդու մարմնով և եզի գլուխով արցան մներ երկաթից։ Իրենց երեխաները այդ մողոքի կուրքի ձերքերի մեջ էին դնում, բայց դագը գրագ էին վարում, սնա մեջ էր, դագը դադարգ էր երկաթից։ Այնքան էին վարում, մինչև տականում շիգանում էր, և իրենց երեխաները զոհ էին անում այդ մողոք կուրքին, դնում են թևերի վրա
եւ այրվում էր, որովհետեւ երեխաների ջիջերը շատ չբարձրանար, երկու կողմերը մեծ թմբուկներ էին դերում եւ թմբկահարում էին այսպես, որովհետեւ ձայնը շատ չլսվի։ Մեծ մասամբ դա Եզեկիա թագավորի որդին Մանասե թագավորի օրոք եղավ այդ բանը։ Բայց դրանից հետո Օվսիա թագավորը ելավ, բարեբաշխ թագավորը, ինքը բղձեց այդ տեղը։ Օվսիա թագավորը բղձեց այդ տեղը, 4-րդ թագավորը 23-10 ամառը։ Եվ հետագայում այդ տեղը դարձավ քաղաքի աղբանոցը։ Օվսիան քուրմերի ոսկորները գերեզմաններից հանեց եւ այդ բարձր տեղի, այդ մողոքի տեղը այրեց, բղձեց այդ տեղը։ Եվ հետագայում Երուսաղեմ քաղաքի աղբանոցը դարձավ այդ տեղ։ Եվ քաղաքի աղբն էին թափում եւ սատկած անասունների մարմիններն էին գցում այդտեղ եւ որջրագործների ասենք եթե սպանել էին, գախել էին եւ այլն, գերեզմանի մեջ չէին թաղում, գցում էին այդ աղբանոցի մեջը։ Եվ որովհետեւ վարակ չլիներ այնտեղ, այրում էին, ձձումփ էին գցում, ձձումփը, եթե գիտեք, ես փորձառությունը ունեմ։ Ձձումփը վառում ես շատ դանդաղ եւ աննկատ չի էլ երևում այսպես։ Կանանչ մոց ունի, մեջից մեծ անընդհատ վառվում է, անընդհատ։ Ձձումփը գցում էին, այդտեղ վառում էին, ձձումփ էին գցում եւ անընդհատ վառվում էր, որովհետեւ միկրոբ չմնա այնտեղ։ Հիննոմի գրագը Դեր Հիսուս վերցրեց որպես այլաբանական պատկեր ներկայացնելու համար Հավիդենական գրագը եւ գոչեց Հիննոմ, Գեհիննոմ, Գե դառ ավելացավ, Ջեը ավելացավ, Ջեհիննոմ բառը առաջացավ, որտեղ գրագը չի մարում եւ որդը չի մեռնում Հիսուսի խոսքերով։ Շատերը չեն հավատում գոյությանը, որ այդպես գրագի մի լիճ գոյություն ունի, բայց այդտեղ հաստատողը Հիսուսի բեռնից ենք լսում մենք։ Գեհիննոմ բարացի Հիննոմի ձոր։ Ոմանք ազգերի մոտ Գեհիննոմը ջեհեննեմ դարձավ, արաբները եւ թուրքերը ջեհեննեմ եւ երբեմն Հայաստանում մայգանիկները ասում են ջանդամիս կնա։ Ջանդամը ջահեննեմն է։ Ջահեննեմ առանց հասկանալու ասում են ջանդամիս կնաս։ Այս էր ուրեմն այսքանը արագ վերջացրենք այս նյութը։ Ինչքան կարողացանք։ Դեր օրտնի բոլորը դել եւ գարտացեք, որովհետեւ ավելի դեղյակ լինեք։